Parev tesirele hain energisner, aizorva nüytus, getron atsadze mer kalik hamajogovin, vor deghi bidunena, mayis 23-in, jamă 4-in, Arnov Babajanyani hamerkatsrahin mej. Nüytu pagatsadze yergu mase, arachin mase, ասկային բահանչադիրություն, իսկ երկրորդ մասը համահայկական պետականություն։ Տասախովսներն են ասկային բահանչադիրության Աշոտ Մելքոնյան, Հայաստանի Հանրապետության գիտություններու ասկային ակադեմիայի պատմության հիմնարգի դնորեն, Տուկսեք ինստիտուտ, դիդոսնե պրովոսոր, նյութը հայկական տարածքներու բռնագծումը Թուրքիային եւ Ադրբեջանին 1921-ին։ Երկրորդ բանախոսն է Արաբաբյան, որ մոդուս վիվենդիի գետրոնի ղեկավարն է, Բատմապան լիազոր թեսպաներ Կանադայի դարիներով և ներգայիս թղթաձրարը գահավաք է Ուլսինյան իրավարար ոջրին, որբեսի դանինք միջազգային թադարան։ Իր նյութն է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության վերականգնման իրավական հիմունքները և հարագից հարցեր։ Երրորդ բանախոսը, որ պիտի կենտրոնանա օրենսդրության մասին, պրոֆեսոր Վարդան Այվազյանն է, Երևանի Պետական Համալսարանի համալսարանական իրավունքի ամբիոնի վարիչ, նյութն է հայոց նոր պետականության դեսլագանը։ Վերջին տասախոսը ես եմ, որ իմ մասնագիտությունը սեղած է սրտապանություն, պրոֆեսոր դիդոս ունիմ, գսպաղիմ հայագիտությամբ և Նյու Յորքի ակադեմիոն, գիտություններու ակադեմիո պատվավոր անդամ եղած է։ Իմ նյութս է սփյուռքահայն ու Հայաստանի քաղաքացիության օրենսդրությունը։ Ինչու կազմագերպեցի ուրիշներու աջակցության ազ համաժողովը։ Հայերս թշպաղթապար մեզի հատգացված հողադարածքի դիրություն չեն կրած։ Եթե եղած են անսնավորություններ, գազմագերբություններ, հարադևություն չեն ունեցած։ Վերջը բետագան օրեն չենք հետաբնթած նման ձրակիրիներու իրակործումը։ Երբ որ կու իրավունքը չես հետավնդեր և բահանչեր, գմորձվի և գարժե զրգվի ունեցած վավ իրակրիները գամ պաստաթուղթերը, որբեսի մեր իրավունքը, որ բռնակրված է ներգայիս Ադրբեջանի և Թուրքիո կողմէ, գարենանք ցերկ բերել, պետք է հետավնդենք, շարունակական աշխատանք տանինք և դանինք միջազգային թատարան։ Ազ համաժողովին գլխավոր նպատակը ադ է, որ մեզի հատվացված 162 000 քառակուսի կիլոմետրեն, որ
ասկերի լիգան հատկացուցած է 1920-ին, որում մեկ մասը արևմտյան մասը, այսինքն Հայաստանի արևմտյան սահմանները եւ հողադարածքը քծողը եւ սահմանողը եղած է Ամերիկայի նահանգը Ուդրո Վիլսոնը։ Եվ ադիգա մեզի դված է մուրհակմը անվանական իրավունք 104,000 քառակուսի կիլոմետրի, որ գբարփագե մասմը աս 4 նահանգներեն՝ Վան, Բիտլիս կամ Փարիզ, Էրզրում կամ Գարին եւ Դրաբիզոն։ Նպատակը ադ հողադարածքին այն է, որ Հայաստան երկ ունենա ձով եւ գարենա փարքաբաջի։ Տշպարտապար, երբ որ նահանգահ Ուիլսոնը ստորագրեց ասս վճիրը նոյեմբեր 22, 2020-ին, եւ ասս պայմանագիրը կամ վճիրը հասավ Փարիզ եւ Լոնդոն, արդեն Հայաստանի Հանրապետությունը, Արևելյան Հայաստանի քոյությունը թատրած էր, որովհետև բոլշևիկները եւ քեմալականները հատ հողադարածքին դիրացած էին։ Եմ միացյալ Հայաստանը չիրականացավ։ Ինչպես նախաբեսացած եմ, վերանգախացում են ետկը 1951-ին մինչև օրս Դերբեդրոսյան, Քոչարյան, Սարգսյան կամ Փաշինյան, որիևէ չան չեն թափած եւ չեն դեր ու դիրական դարձած աս մուրհագին, որբեսի Ամերիկայի միացյալ նահանգները կամ միջազգային թատարանը, միացյալ ասկերը Թուրքիային վերցնեն ադ հողադարածքը եւ գցեն Հայաստանի Հանրապետության։ Իրենց արդարացումը անևոր, աս թուղթը անարժեք են, Թուրքիան պետք է քրքրեն եւ ընդունիլ ինչ որ ներգայից ունին 29,800 քառակուսի կիլոմետր։ Այսինքն աս նահանգները եւ վարչապետները հրաժարած են համահայկական հողային իրավունքը։ Ճիշտ է, ոչ։ Սխալ է, այո։ Թադաբարդենի, այո։ Աբասկային է, այո։ Ուրեմն ինչ պիտի ենք մեր եղած փաստաթուղթերը հավաքենք, միջազգային իրավապաններուն հանցնենք, որբեսի Ուիլսոնյան իրավարարը վճիրը դանի միջազգային թատարան վավերացնե անվանական ջերբով, որ ադ հողադարած կհայաստանի եւ հայության կպատկանի, եւ թիմենք Ամերիկայի, որպեսի իրականացնեն ադ մուրհագի բարունակությունը։ Բիդի հաջողինք, անկասկած, երբ իրականանա կախումնի, թե երբ կթիմենք եւ ինչպես կդավանդենք։ Ոման գսեն, որ ադ հողերու վրա գաբրին 4 միլիոն ավի քյուրդեր եւ 2 միլիոն ավելի թուրքեր, մեզի կարևոր է անվանական պատկանելությունը, այսինքն ադ հողերը ըսվի որ Հայաստանի եւ հայության պատկանող հող է։ Շատ միջոցներ կան ադ հողերը ինչպես կօգտագործվին,
Մասմը կամ եթե կարելի ամբողջությամբ Հայաստանի կգցվի եւ Սփյուռքահայերու նշանակալի մասը ում կդեղավորվի կամ մասմը կամ ամբողջովին գարջ ժամանակով Թուրքիա կդրվի Թուրքիո կդրվի վարձակալությամբ պայմանավոր հայ Հայաստանի հպատակները ազատորեն հոնդեղը կարենան ճամփորդել եւ ունենանք մենք Սև ձովի վրա նավահանգիստ ոմանք միտեմ որ ատտեղի քյուրդերը եւ թուրքերը Հայաստանի հպատակ դիտեն ոչ մենք բարդավոր չենք իրենց հպատակություն տալու գեցության իրավունք կդրվի Եվ որոշ ժամանակ ետքը գորոշվի, թե ինչ պետք է ենել։ Միջազգային օրենքները ջգուն են այն ժողովրդին վերապերյալ, որոնք ցեղասպանության ենթարկված են։ Թուրքիան հայ ժողովրդին ենթարկած է ցեղասպանության և որպես այդ Վնաս հասցուցած է։ Սպանած կամ մահվան պատճառ եղած է 1.6 միլիոն հայերու, թրքացուցած է մասմը, ապա դիրացած է մեր հողերուն, ընդհանուր հողադարածքին և անհատական գալվածներուն, դիրացած է մեր հարուստության, յուրացուցած է մեր մշակույթը եւ պատճառած է բարոյական վնաս ասոնց Թուրքիա բարդավոր է հադուցում տալու նախ կսկսինք հողային բան չէ եւ ետքը մնացած նեվում նույնպես ադրբեջանի Ադոնց հետ նաև աստիճանապար բանչադիրության պետք եղած կայլերը գարնվի։ Բանախոսության երկրորդ մասը գգայանա ան իրավունքներուն, որ Սփյուռքահայը ունի։ Սփյուռքահայը ինչ իրավունք ունի Հայաստանի բեդության վերապերյան Հայաստանի ժողովուրդը եւ պետությունը պիտի հասկնա, որ Սփյուռքահայը կոյացած է եւ Սփյուռքը կոյացած է որպես արդյունք հայոց ցեղասպանության։ Ընդանիքին մեկ մասը Հայաստան կապրի, մեկ մասը արդիերգիր։ Ուրեմն Հայաստանի օրենքին համեմատ իրեն գոչեն հայասկի բնակչություն, որ գապրի արդիերգրի մեջ, իսկ ոմանք ալ գոչեն օդար երգրացի, բայց Հայաստանի քաղաքացիության թիմունակիրում մեջ կրված է հայ ազգի անցիկ։ Եթե Սփյուռքահայը հայ ազգի է, ադոր պետք է դրվի հայ ազգության ինքնուրույն թուղթը։ Ինքնության թուղթը, այսինքն Սփյուռքահայը իձն է պետք է նկատվի Հայաստանի քաղաքացի։ Երբ որ աս սկսվունքը ընդունվի, քաղաքացիությունը ստանան, միաժամանակ իրենց կդրվի բարդավորություն, նույն բարդավորությունը, որ Հայաստան ծնած հայի։ Ագամա Հայաստանի քաղաքացի կդառնա 10-11 միլիոն հայ։ 7 միլիոն կամ 8 միլիոն, որ արդիերգրի մեջ կապրին հայերը,
Ինքնության թուղթ ընդունելով հարազատություն կսկան իրենց հայրենիքին։ Եվ նշանակալի մասը նոր սերունդին գուկա և գաբրի Հայաստանի մեջ։ Իսկ մյուս հատվածը հայերուն, որոնք թիրքերու հասած են, ասկային ոգի ունին, հայրենասիրություն և հայ ասկասիրություն իրենց մեջ է դածած են, մաս մգաբրին Հայաստանի մեջ, մասան պալ օդար երգրի մեջ, բայց իրենց մտային կարողությունը, նյութական կարողությունը, հնարամիտությունը, արդյունաբերությունը մասնակիորեն կբերեն Հայաստան։ Այսինքն, անուղագի գերբով գլա ներքախտ, պետություն, երբ որ գուզե կազմագերպել ներքախտ, ընդհանրապես ադիգա գիրակործվի աղքատ թասագարքի հաշվում։ Սուրիա, Լիբանան, Եգիպտոս, Կիպրոս, Հունաստան և այն աղքատ թասագարքն է, որ Հայաստան գուկա, որոնց համար պետք է նախորոք դուներ կառուցվին, աշխատանքի դեղեր ապահովվին, թբրոցներ կառուցվին և այլն և այլն։ Բայց երբ որ երդասած ծերունդը գա և միջին և բարձր թասագարկը իր ինքնությունը կդնելու համար Հայաստան գուկան արդեն ասոնք հաստատված են և դնդասաբեզ ինքնապավ։ Այսինքն հարստություն կբերեն թե մտային և թե նյութական։ Հայաստանի վարչագարկը հերադեց վիդիլա։ Հայաստան 3 միլիոնով չի գրնարքո է ադևել։ Եվ որ մեկ կոմ գա համոդարովեց 80 միլիոն թուրքիա, 8 կամ 10 միլիոն ադրբեջան, երկու կնա գջզմեն Հայաստանը։ Եթե երգրին չի դերին, դիրեն, դնդես հավայս կդիրեն։ Կամ ամբես կնեն գարկելագեն հյուսուսային ելքը Հայաստան են, թե մի Վրաստան։ Կամ գարկելագեն հարավային ելքը, թե մի Բարսկարստան։ Հայաստան պիտի ունենալ նվազագույն 5 միլիոն հայ մշտապես բնակող Հայաստանի մեջ և 10 կամ 11 միլիոն քաղաքացի, որուն հերագա ծրագիրներեն մին է վերադառնալ և հաստատվիլ Հայաստանի մեջ, որովհետև ամեն մի հայ իր հերանգար ունի վերադառնալու իր բաբենական հողին։ Եթե մենք այս համաժողովով ստեղծենք միջավայրը և դանինք հայկական պահանջադիրություն ու միջազգային դատարան, և հաջորդ 5 տարիներուն դիրանանք Ուլֆսինյան իրավարվեցիրը, Հայաստանի հերանգարը և ճակատագիրը լուսավոր կդառնա, ինչպես սկսեց Թանիել Վարուժան, վարդահեղեղ արշալույսով աբրող երգիր։ Ատ պիդիլա Հայաստանի վարչագարքի վարվելագերբը թեբի սպիրկայ, դալով իրենց Հայաստանի քաղաքացիություն համահավասար Հայաստան աբրող խայերու։ Հաց խոսկերով գավարդեմ այսօրվա մեր զեգույցը։